Բարի լույս, այսօր մարտի 27-ն է, ուրբաթ։ Այսօր թատրոնի միջազգային օրն է։ Առաջին անգամ տոնը նշվել է Ֆրանսիայում, որից հետո տարածվել ամբողջ աշխարհում։ Համաձայն կանոնադրության տոնն ուղված է ազգերի միջև ընկերության և խաղաղության ամրապնդմանը, ինչպես նաև աշխարհի բոլոր թատերական համույթների միջև համագործակցության ընդլայնմանը։ Թատրոնի համաշխարհային օրվա կապակցությամբ առաջին ուղերձը գրել է 1962 թվականին ֆրանսիացի գրող և նկարիչ Ժան Կոկտոն։ Ավանդաբար այսօրը Հայաստանում անցկացվում է Արտավազդ թատերական մրցանակաբաշխությունը, որն այս տարի նվիրվելու է ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանի 85-ամյակին։ Արարողությունը կկայանա Պարոնյանի անվան թատրոնում։ Այսօր ժամը 19-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի կունենա Մարիա Վոլկոնսկայայի «Զապիսկի Մարիի Վոլկոնսկայի» հուշագրության հիման վրա գրված Էդուարդ Սադոյանի մոնոօպերայի բեմականացումը։ Դերակատարը միջազգային մրցույթների դափնեկիր սոպրանո Էկա Հորստկան է։ Բեմադրության հեղինակը Հայաստանի հնագույն երաժշտության «Տաղարան» անսամբլն է Սեդրակ Երկանյանի ղեկավարությամբ։ Պրեմիերայի մասին պատմող ռեպորտաժը կարող եք դիտել երկու շաբթի Սիվիլնետի եթերում։ Այսօր Սիվիլնետն ուղիղ հեռարձակում կապահովի Հայաստանի ամերիկյան համալսարանից, որտեղ ժամը 12-ից 1:20-ը կշարունակվի դեսպանական դասախոսությունների շարքը։ Բանախոսը կլինի Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Տրայան Հրիստեան։ Էկոլաբ կարողությունների զարգացման ծրագիրը սկսել է այս տարվա սեմինարների մասնակիցների հայտագրումը։ 18-ից 24 տարեկան երիտասարդները հնարավորություն կստանան մասնակցելու 3 սեմինարի, որոնք ուղված են համայնքային ծրագրերի զարգացնելու և ստեղծելու հմտությունների ձեռքբերմանը։ Ծրագրին մասնակցությունն անվճար է, դիմելու վերջնաժամկետը մայիսի 1-ն է։ Ես բոլորին հաճելի հանգստյան օրեր եմ մաղթում և առաջարկում եմ ծանոթանալ եղանակի տեսությանը։ Ստեսություն։